Կիպրոսի վերամիավորումն այսօր առավել քան իրատեսական է։ Կիպրոսյան խնդրում անվտանգության երաշխավոր երկրների Մեծ Բրիտանիայի, Հունաստանի ու Թուրքիայի արտգործնախարարները միացել են Ժնևում սկսված բանակցություններին։ Դրանք վերաբերում են կղզու վերամիավորմանը եւ անցկացվում են ՄԱԿ-ի հովանու ներքո։ Փակ դռների հետևում ընթացող բանակցությունները բացել է կառույցի նորընտիր ղեկավարը։ Անտոնիո Գուտերեշի համար սա առաջին արտասահմանյան այցն է նոր պաշտոնում։ Եվրամիության պատվիրակությունը ներկայացնում են Ֆեդերիկա Մոգերինին ու Ժան-Կլոդ Յունկերը։ Պատմական պահ է, ռիսկային է, բայց եթե խոսքը խաղաղության մասին է, անհրաժեշտ է ռիսկ անել։ Մեզ համար տրամաբանական է Եվրամիության ակտիվ ներգրավվածությունը բանակցային գործընթացին, քանի որ մենք գործ ունենք Եվրամիության լիիրավ անդամի հետ։ Ավելի վաղ Կիպրոսի հունական ու թուրքական համայնքների ղեկավարները բանակցել են Կիպրոսյան 43 տարվա խնդրի վերջնական լուծմանը խոչընդոտող 3 հիմնական հարցերի շուրջ։ Խոսքը տարածքային, գույքային ու անվտանգության խնդիրների մասին է։ Բանակցային այս փուլը փորձագետները պատմական են համարում։ Կղզու բաժանումից ի վեր առաջին անգամ կողմերը փոխանակել են ադմինիստրատիվ նոր բաժանումների իրենց տարբերակները։ Մինչև հիմա թուրքական կողմը հավակնում էր տարածքի 29.2%-ին, մինչդեռ հունական կողմը համաձայն էր միայն 28.2%-ին։ Կիպրոսի վերամիավորման դեպքում կղզին կդառնա ֆեդերատիվ հանրապետություն Եվրամիության կազմում։ Հրաշքներ ու ակնթարթային լուծումներ ակնկալել պետք չէ, մենք կայուն եւ ամուր լուծում ենք փնտրում Կիպրոսի հանրապետության հունական ու թուրքական համայնքների համար։ Բանակցությունների հաջող ավարտը դռներ կբացի նոր ներդրումների համար։ Կիպրոսյան նավթն ու գազը կհոսեն դեպի Թուրքիա ու Եվրոպա։ Լավ հարաբերություններ կվերականգնվեն ՆԱՏՕ-ի ու Եվրոանտանիքի անդամ երկրների հետ, ինչն այս պահին անհնար է կոնֆլիկտի պատճառով։ Պայմանավորվածությունները դրվելու են Համազգային հանրաքվեի։ 2004-ին նման փորձը տապալվեց կիպրոսցի հույների անհամաձայնության պատճառով։ Հույների 65%-ն այսօր էլ համոզված է, որ թուրքերի հետ փոխզիջումներն անհնար են։ Գաներ Ղազարյան, ժամը լրատվական։